Ազգային ժողովի պատգամավոր Թևան Պողոսյանի կարծիքով Հիլարի Քլինթոնը պարտվեց, որովհետև ամերիկացիները փոփոխություն էին ուզում։ Նույն կերպ էր նաև Բիլ Քլինթոնի հաղթանակը Բուշ ավագի նկատմամբ, իսկ Թրամփի ժամանակաշրջանում ինչպես կաշխատի հայկական լոբին կախված է Հայաստանից։ Եթե մենք ամեն անգամ այստեղ ամենուրեք միゃ հակառակ ժողովրդավարական իրավիճակ, ինչ կարող է, ինչ արգումենտ է կամ մեր սուրբի կազմակերպությունները ունենան ամերիկյան ադմինիստրացիայի աշխատելը։ Մարդու իրավունքների Եվրոպական դատարանը հերթական վճիռ ներկայացրել ընդդեմ Հայաստանի Հանրապետության արդար դատաքննության իրավունքի խախտման համար։ 45-ամյա Դավիթ Ավետիսյանին կառավարությունը կվճարի 2900 եվրո, որից 2400-ը որպես բարոյական փոխհատուցում, մնացածը դատական ծախսերի համար։ Դավիթ Ավետիսյանը դատապարտվել է 5.5 տարվա ազատազրկման թմրամիջոցի ապօրինի շրջանառության համար։ Մեղադրանքի հիմքում դրվել է 3 վկայի նախաքննական ցուցմունք։ Դատարանում, սակայն, անվաստանյալը հնարավորություն չի ունեցել հարցեր տալու վկաներին, նրանցից երկուսը դատարան չեն ներկայացել։ ԵՀԿ առաքելությունը Լեռնային Ղարաբաղի և Ադրբեջանի զինված ուժերի շփման գծի պլանային դիտարկում է անցկացրել Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Մարտակերտի շրջանի Թալիշ գյուղի արևելյան ուղությամբ։ Դիտարկումն անցել է ըստ նախատեսված ժամանակացույցի, կրակի դադարեցման ռեժիմի խախտումներ չեն արձանագրվել, սակայն ադրբեջանական կողմը ԵՀԿ առաքելությունը դուրս չի բերել իր առաջապահ դիրքեր։ Հայաստանը կօգտվի հետազոտությունների և նորարարությունների Հորիզոն 2020 ծրագրի պայմաններից այնպես, ինչպես Եվրամիության անդամ բոլոր երկրները։ Երևանում կայացած գիտաժողովի ընթացքում ներկայացվեցին ծրագրին Հայաստանի ասոցացված անդամակցության առավելությունները։ Հայաստանի Հանրապետության կրթության և գիտության նախարարության Գիտության պետական կոմիտեի գիտական քաղաքականության վարչության պետ Վարդան Սահակյանը նշում է. Վարդան Օսկանյանը կգլխավորի համախմբում կուսակցության նախընտրական ցուցակը, եթե կուսակցությունն ընտրությունների գնա միայնակ։ Բայց երբ մենք կգնանք Դաշինքով, ուզում եմ նաև հայտարարել, որ ես անձամբ և համախմբում կուսակցության յուրաքանչյուր անդամ պատրաստ է իրենց անձնական հավակնությունները մի կողմ դնել և շարժվել ըստ իրավիճակի, ըստ նպատակահարմարության։ Ինքն անձամբ շատ է ուզում, որ ընտրություններին մասնակցեն Դաշինքով, պարոն Օսկանյանը բազմաթիվ հանդիպումներ է անցկացնում։ Ովքեր որ գխուսափեն Դաշինքներից, ինքնին արդեն իրենց երեսը ցույց կտան։ Վարդան Օսկանյանն առայժմ չի ասի, թե որ կուսակցությունների հետ է պատրաստ մտնել Դաշինքի մեջ։ Գագիկ Զարուկյանը և ԲՀԿ-ի հետ Դաշինքի մասին նա առայժմ չի խոսի, բայց վստահ է, որ Զարուկյանը կարող է լուրջ դերակատար լինել ոչ իշխանական քաղաքական բևեր ձևավորելու հարցում։ Ես այս պահին որևէ մեկնաբանություն չեմ անի, այնքան ժամանակ, որ թերևս ինքը Ծառուկյանը որևէ հայտարարություն այդ կապակցությամբ չի արել։ Նախկին արտգործնախարարին հայտնի է, որ անկախ Հայաստանի պատմության մեջ ժողովրդին դեռ չի հաջողվել ընտրությունների ճանապարհով իշխանություն փոխել, իսկ ինքը հենց իշխանափոխություն է ուզում։ Եթե մենք ընտրություններով հասանք իշխանափոխության, առաջին նախ այդ մարդիկ, որ դուրս են գալիս, կստապեն, երկրորդ իշխանության եկողները շատ ավելի պատասխանատու կզգան իրենց ժողովրդի առաջ։ Իշխանափոխությունը Հայաստանի նոթուջրի նման է անհրաժեշտ, ավելին, այն կօգնի մոտ 400 միլիոն դոլար բերել Հայաստան, բոլորն են սպասում, որպեսզի աշխատեն լեգիտիմ միջավայրում։ Այսօր Հայաստանում արգա գումարները, որոնք շրջանառությունից դուրս են բանկերում նստած, եթե վստահություն լինի և դրվեն դնդեցության մեջ, մենք շատ արագ կտեսնենք մեծ աճ մեր հնայի մեջ։ Պարոն Օսկանյանը գիտի, որ նոր ընտրակարգով կա նաև ռեյտինգային ճանապարհով խորհրդարան մտնելու տարբերակը, որից հիմնականում օգտվելու են իշխանությանը ծառայող թաղային և քրեական հեղինակությունները, ինչպես նաև օլիգարխները։ Ինչ անենք, ասում է նա։ Ժողովրդի հետ պետք է աշխատել, գիտեմ, դրա դեմ, իրոք, եթե գիշերը գնում են, դունդուն մտնում են ժողովրդին, փող են տալիս և մեր ժողովրդի իսկապես գնում և քվեարկում է իր կամքին հագարակ հանուն այդ 10,000 դրամի։ Իշխանությունն ընդդիմության անելանելի վիճակում է դնում, երբ անում է այն, ինչ ուզում է, փող բաժանելը քրեական անցագործություն է։ Իդեպ պարոն Օսկանյանն ասում է, որ ռեյտինգային քվեարկությունն ավելի մեծ վտանգ է ներկայացնում Հայաստանին, քան նույնիսկ ցուցակներ չհրապարակելը։ Ցուցակներ հրապարակելը դա post-factum ինչ-որ իրավիճակ է, էլի պետք է կանխել, կանխարգելիչ քայլերը շատ ավելի արդյունավետ են, երբ որ իրավիճակ ստեղծվելուց հետո ինչ-որ դու փորձում ես բաներ անել, չգիտեմ դրա արդյունավետությունը ինչ կլինի, հատկապես որ եթե վերջը գնալու ես դատարան, դատարանում ես լուծելու սահմանադրական, մենք գիտենք այնտեղ որոշումները ինչպես են գայացվում։ Վարչապետին հասել են բնակիչների բողոքները, թե բազմաբնակարան շենքերում տեղակայված գիշերային ակումբները խաթարում են իրենց անդորը։ Խոսքը գնում է ստրիպտիզ ակումբների և դրա նման զվարճանքի ակումբների մասին, որովհետև շատ բողոք կա,
vor bazma bănacaran șenchiri tacă, e baruia can, chiripară, e van hangăstăciună. Care în Carapetiana ai sorhanz nare ca nuner, kentrona cam banchin, orinea pahar ca tunere varker, stanali spet chionene în artonuțiuner. Pe chihe ca vară, arăcear cuțiunul ni, vor ca anume hetevelum. Iren cu zumen, da sa car cum măsnel harca tunerii, ranga vorum, e orina pa harca tu carcaviciactan. E într-un menzes, vorbiți de miciotsov, când ar fi mai arătrai în bancherii recavarnerii het, harts, vor iete harca tun unii năman cociun, cam vura ca orum, Իրեն բանկերը վերաբերվել են արտոնյալ պայմաններով։ Նիստի օրը կարգինացնելուց առաջ Կարեն Կարապետյանը նախ թեթևացրեց այն հանելով 12 հարց։ Զոհված զինծառայողների ընտանիքները եւ վիրավորված զինծառայողները կստանան ապահովագրավճարներ։ Այս գումարները կհավաքվեն յուրաքանչյուր աշխատող ֆիզիկական անձից ամսական 1000 դրամ գանձելով։ Կառավարության նիստից հետո այս հարցին անդրադարձավ աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարը։ Արդյոք քաղաքացիների վրա ավելնորդ բեր չի դառնում պարտադիր հազարական դրամի վճարումը։ Նվազագույն աշխատավարձ ստացողների մասով այդ առումով բեռը չի կարող ընկնել քաղաքացիների վրա։ Այս համակարգի ներքո ամբողջությամբ այն բոլոր խնդիրները, որոնք մենք ժամանակին նաև առնչվեցինք եւ քննարկումներ ունեցանք, ըստ էության համակարգային լուծում է տրվում։ Եվ կարծում եմ այս առումով ինքը նաև հասարակության կողմից ընդունելի մոտեցում է։ Կառավարության միջանցքներում չշրջանցեցին նաև Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահի ընտրությունների հարցը։ Արտաքին գործերի փոխնախարարը չի կարծում, որ Հայաստանը լուրջ մտահոգվելու տեղիք ունի, չնայած որ տարիներ առաջ Դոնալդ Թրամփը ասել էր, թե ինքը տեղյակ չէ Ղարաբաղյան խնդրին։ Պարտադիր չի, որ աշխարհի ամեն մի մասում տեղի ունեցած իրադարձությունների մասին տեխնասուն ունենա լիակատար պատկերացում։ Ադրբեջանի զորավարժությունների հետ կապված իրավիճակը սահմանին կարող է կրկին սրվել։ Այս կոնտեքստում փոխարտգորս նախարարը հիշեցրեց. «Մենք միշտ պետք է պատրաստ լինենք հակառակորդի կողմից ցանկացած քայլի»։ Նախկին օթաչյուները վարչապետին առաջարկում են որոշ ժամանակով սառեցնել 2006 թվականից իրենց չվճարված հաշմանդամության թոշակները։ Մեր գումարները մեծ է, սառեցնեն որոշակի ժամկետով, ելնելով պետության, տնտեսության, սոցիալ-տնտեսական ներկավիճակից։ Գոնե հաջորդ տարի սկսեն ամսեկանը վճարել։ Կառավարության շենքի առջև հավաքված նախկին օթաչյուները նշում են, որ պատրաստ են գնալ զիջումների, թեև իրենց խապված են համարում։ Մեզ էս 10 տարիա կերակրում են, որ Սևանում ունեք հողեր, այդ հողերը կվաճառվի, ձեր գումարները կտան։ Սակայն մենք ամառը բացահայտեցինք, որ այդ Սևանի ափամերձ տարածքի 800 մետր հողը գոյություն չունի։ Մեր այդպես կոչված հայկական ավիաուղիների հատկացված հողատարածքը 11 հեկտար գտնվում է ափամերձ տարածքի մոտ 300-500 մետր հեռու, ոչ մի արժեք իրանից չէ ներկայացնում, եւ վերջերս էլ պարզաբանվեց, որ այդ հողը ոչ թե հայկական ավիաուղիներիննա, այլ ընդամենը կառուցապատման իրավունքով մինչև 35 թվականը հատկացված է հայկական ավիաուղիներին։ Բանակում խաղաղ պայմաններում զոհված զինծառայողների մայրերը եւս այսօր կառավարության շենքի առջև էին։ Անահիտ Մկրտչյանն ու որդու Արայիկ Ավետիսյանի մահվան 15-րդ տարելիցը լրացել է մեկ ամիս առաջ, ասում է, թե պայքարելու է միջև արդարադատության հաստատումը։ Տղայիս սպանել են 5 հոգու ներկայությամբ, սպանություն կատարող անձը անհայտ լինելու պատճառով 2009 թվականին գործը կասեցրել են։ Կառավարության շենքի առջև հավաքված Նաիրիտ գործարանի նախկին աշխատակիցներն էլ խոստացան հաջորդ անգամ կտրուկ քայլերի դիմել, եթե վարչապետը չհանդիպի իրենց հետ։ Կառավարության առջև բողոքող քաղաքացիներին այդպես էլ որևէ մեկը չընդունեց։ Հարազատներն այսօր կարողացան տեսնել հուլիսի 17-ից անազատության մեջ գտնվող Սասնա Ծռեր խմբի անդամ Թաթուլ Թամրազյանին։ Ինքը միշտ հոգեպես շատ ուժեղ է, միշտ չի կոտրվում, կարևոր է էլի շատ։ Իսկ տեսքը? Տեսքը լավ է, ժպտում էր։ Եկա դուխ տվեց էլի մեզ։ 26-ամյա Թաթուլ Թամրազյանը եւ նրա պաշտպանը բողոքարկում են քննիչի անգործությունը։ Նա հուլիսի 17-ից ՊՊՑ գունդը գրավելու ժամանակ վիրավորվել է եւ մինչեւ օգոստոսի 6-ը առանց կարգավիճակի գտնվել Էրեբունի բժշկական կենտրոնում։ Ոստիկանները անազատության մեջ են պահել արտաքին աշխարհի հետ կապից կտրված անհասկանալի պատճառներով ոստիկանները իրավազորություն են հաստատել հիվանդանոցում, թույլ չեն տվել, որպեսզի հարազատները տեսակցեն Թաթուլ Թամրազյանին,
ինձ նույնպես թույլ են տվել մուտք գործել նրա մոտ։ Պետական նիստն այսօր կարճ տևեց։ Ռուսաստանաբնակ Թաթուլ Թամրազյանը չի տիրապետում հայերենին։ Գործով ներգրաված թարգմանիչը դատարան չէր ներկայացրել լիազորագիր, քանի որ այն կցված էր քրեական գործին։ Всё уже было ясно, понятно, тянется всё время, резина тянется и тянется, и всё. Թաթուլ Թամրազյանը գտնվում է դատապարտյալների հիվանդանոցում։ Հուլիսի 17-ին հրազենային վնասվածք ստանալուց հետո հեռացրել էին Թաթուլ Թամրազյանի երիկամը։ Մի քանի ամիս անց կրկին նրան կվիրահատեն։ Չտվեց ինքը իր երիկամը մի հոգու փրկության համար, տվեց ազգի համար։ Ու իր այդ երիկամը անգինը։ Թաթուլ Թամրազյանը մեղադրվում է շենք շինություն ներգրավելու և ապօրինի զենք զինամթերք կրելու այն փոխադրելու մեջ։ Գործով դատական նիստը կշարունակվի նոյեմբերի 28-ին։ Ծրագրավորող Անդրանիկ Սարգսյանն իր ընկերների հետ փորձում է ստեղծել մի հավելված, որը նախատեսված կլինի Twitter-ի և Facebook-ի օգտատերերի համար։ Մենք ցանկանում ենք Twitter-ի և Facebook-ի իրենց էջերից ստանալ իրենց մասին ինֆորմացիա և նրանց ցույց տալ այն բոլոր առաջարկները, որոնք հավանաբար կհետաքրքրեն նրանց։ Նախագծի հեղինակները ինովացիոն լուծումների և տեխնոլոգիաների կենտրոնի ուսանողներն են, ովքեր կենտրոնի կողմից տրամադրված ռեսուրսներով փորձում են նոր գաղափարներով զարգացնել տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտը։ Նմանատիպ կենտրոնների բացումը դա ևս մի լրացուցիչ քայլ է, որպեսզի մենք կարողանանք նաև ամբողջ աշխարհին ցույց տալ, որ ինժեներական լուծումների առումով և նաև մասնագետների, որակյալ մասնագետների պատրաստման առումով Հայաստանը իսկապես լուրջ հաջողություններ ունի։ 2014 թվականին բացված ինովացիոն լուծումների և տեխնոլոգիաների կենտրոնն այսօրվանից կգործի Երևանի պետական համալսարանի շենքում։ Այն պատրաստ է տեխնիկական հնարավորություններ ու ռեսուրսներ տրամադրել բոլոր այն թիմերին և անհատներին, ովքեր տեղեկատվական տեխնոլոգիաների ասպարեզում հետաքրքիր մտքեր ու առաջարկություններ կունենան։ Լյովա Հովսեփյանի պատրաստած կոլաժները հիմնականում գյուղի ու գյուղական կյանքի մասին են։ Մեկն իրենց տան հացատան կրկնօրինակն է, մյուսները Հովհաննես Թումանյանի հեքիաթների մոտիվներով են։ Իմ հասակը այնա, որ ասենք թե ուզում եմ զրուցակից լինի, այն որտեղ եկա, դարձա արդեն խոսացող, դարձա առնչվող, դարձա ուզարասած մինչև անգամ քնատատող։ 2 տարի առաջ հենց հասակակիցների ու զրուցակիցների փնտրտուքը Լյովա Հովսեփյանին բերեց Նորքի տուն ինտերնետ։ Հիմա էլ ժամանակ առ ժամանակ այցելում է գյուղ իր այգին մշակում, հետո նորից վերադառնում։ Միայն թե բոլորը չէ, որ սեփական նախաձեռնությամբ են այստեղ։ Չեն կարող հաշտվել երեխաները, չեն կարողանում թեկուզ հարսի հետ, այդ խնդրով նրանք գալիս են տուն ինտերնետ։ 75-ամյա Նյուրա Պետրոսյանի ամուսինը 30 տարի առաջ է մահացել, իսկ երեխաներ չունի։ Ծրագորսն օգտվում է մոռանալ կյանքի տխուր էջերը։ Մեկին լարություն արեցի տունս վարկ վերցրեցի, տվեցի իրեն, հետո ինքը ինձ խապեց, վարկը չմուծեց ու ես մնացի առանց հարկադիրը վերցրեց տունս։ Տուն ինտերնատում այսօր հյուրերի են սպասում։ Առաջին տիկնոջ և Հայաստանում հավատարմագրված դիվանագետների կանանց ինտերնետ գալու առիթը ճաշարանի և նախասրահի վերանորոգումն է։ Վերանորոգման աշխատանքները կատարվել են Բարի գալուստ Հայաստան դիվանագիտական ասոցիացիայի նախաձեռնությամբ։ Միջոցները հատկացրել է Չինաստանի դեսպանատունը։ Եթե դուք հավանել եք, շատ եմ հավանել։ Ուստի ես կուզեի, որ իմ գործերից միացես։ Բայց հիշողություն։ Նվերներ ընդունելուց ու բաժանելուց հետո Ռիտա Սարգսյանը հարմար տեղավորվեց դաշնամուրի մոտ։ Նորքի տուն ինտերնատում բոլոր 230 տեղերը զբաղված են։ Հայաստանում կա ևս 2 տուն ինտերնատ, որոնցից մեկը 250 տեղանոց Երևանում է, մյուսը 160 տեղանոց Գյումրիում։ Դրանցից որևէ մեկում ազատ տեղ չկա։ 2.5 տարեկան Լևոնը Աճանան գյուղի այն 10 երեխաներից մեկն է, որ ամենուր մանկապարտեզ հասնելու համար ծնողների հետ ստիպված է լինում կտրել անցնել 6 կիլոմետր։ Գյուղում նախադպրոցական ուսումնական հաստատություն չկա։ Մանկապարտեզի բացակայությունը երիտասարդ ծնողները փորձում են լրացնել երեխաներին հարևան գյուղի մանկապարտեզ տանելով։ Տրանսպորտի խնդիր է, մի քանի ծնողներով հավաքվում ենք, միասին մի մեքենայով տանում ենք։ Այն, որ մանկապարտեզ հաճախել է երեխայի դաստիարակության համար կարևոր է, Լևոնի մայրիկը համոզվել է։ Ինքն ամփոփ կամ ակոր տղան մի քանի ամսվա ընթացքում փոխվել է, դարձել է ավելի մարդամոտ։ Եթե մանկապարտեզի երեխայի անպայման պիտի գնա մանկապարտեզ։ 12-ամյա Ալեքսը սովորում է 7-րդ դասարանում, պատմում է, որ իրենց ընտանիքի 3 երեխաներից միայն փոքր եղբայրն է այժմ մանկապարտեզ գնում։ Ինքն ու միջնեկ եղբայրը մանկապարտեզի փոխարեն կարևոր գործով էին զբաղված։ Հայրիկիս օգնում էի տնային գործերում։
Աճանանի 13 տարվա գյուղապետն իր ողջ պաշտոնավարման ընթացքում փորձել է գյուղի մանկապարտեզի հարցը լուծել։ Մանկապարտեզ ունենալու ցանկություն շատ ենք ունեցել, մի քանի տարի առաջ երեխաների քանակը հերիքում էր, այն շենքային պայմանները չկար, դիմել ենք դպրոցին, դպրոցում չի ստացվել, չի լուծվել այդ հարցը, դրա համար դից մնացել է։ 32 երեխայով երկու խառը խմբով է գործում Սյունիքի համայնքի մանկապարտեզը։ Այստեղ երեխաների թվի պակաս չկա։ Գալիք տարի նախատեսվում է, որ կկրկնապատկվի։ Գյուղապետի մտահոգությունը շենքային պայմաններն են։ 50-ականների միահարկ կառույցը ամենաշատը 40 երեխաների համար է նախատեսված։ Մենք մեր բյուջեի հաշվին կարողանում ենք այդ խնդիրները լուծենք։ Տարեկան մանկապարտեզին տրվում է 11 միլիոն սուբսիդիա, որից մեջ մտնում է աշխատավարձ, ծախսեր։ Գյուղական համայնքներում մանկապարտեզի բացակայության հիմնական պատճառները ըստ մարզպետարանի կրթության բաժնի առաջատար մասնագետ Նելի Կարապետյանի երեխաների թվի պակասն է, գյուղերի փոքրությունը ու նաև մեկ կարևոր հանգամանք. Համայնքներ կան, որտեղ երեխաները գրանցված են, բայց չեն բնակվում, իսկ հարցերի հարցը մնում է ֆինանսների բացակայությունը։ Պետք է լինի կներեք պետական աջակցություն, սրանք ֆինանսավորվեն ինչպես դպրոցներում աշակերտ թվով։ Կապանի տարածաշրջանում ընդամենը 5 գյուղական համայնքներում են գործում նախակրթարաններ։ Նախկին կոմունիստ Վլադիմիր Մովսիսյանը 1998-ի գարնանը հողի սեփականաշնորհումը համարում էր անկախ Հայաստանի ամենակարևոր քայլերից մեկը։ Այդ ժամանակ նա արդեն գյուղատնտեսության նախարար էր։ Հողը պետք է տեր ունենա, իսկ գյուղացին պետք է հող ունենա։ Սեփականաշնորհումից հետո պարզվեց, գյուղացին ոչ մի պայման չունի, որպիսի հող մշակի և կարողանա իրացնել բերքը։ Սեփականաշնորհումից հետո գյուղացին մենակ մնաց իրեն բոլոր հոգսերի հետ։ Սկսվում է պետության աշխատանքը գյուղացու հետ, Ռուսաստանից սերմացու են բերում և վարկի տեսքով տալիս են գյուղացուն, վառելիքը և պարարտանյութը նույնպես ձրից չի տրվում, միջդեռ պետությունը գոնե պարարտանյութը ստացել էր ձրի։ Պարարտանյութը մենք ստացել էինք ճապոնական դրամաշնորի միջոցով։ Վլադիմիր Մովսիսյանը տեղեկացնում է, որ $850,000 չափով վարկ է տրվել գյուղացուն այն պահից, երբ վարկ հասկացությունը մտավ Հայաստան։ Ինքը դժգոհում է, որ այս թիվը շատ ցածր է և բոլոր գյուղացիները չեն կարող օգտվել։ Հիմնականում տրվել էր Արարատյան դաշտում և Վայոց ձորի մարզում և այն էլ ոչ բոլոր տնտեսություններում։ Ազգային ժողովի օգնությամբ պարոն Մովսիսյանին արդեն հաջողվել է ևս 3 մարզերի գյուղացիներին տալ հնարավորություն մտնել վարկի տակ։ $4.6 միլիոն են առանձնացրել դրա համար, վարկ տվողն իհարկե գյուղացիական փոխօգնության բանկն է։ Այս ամբողջի անունը գյուղատնտեսության բարեփոխում է։ Գյուղատնտեսության բարեփոխումների այդ ծրագրով ևս 7 միլիոն վարկ է տրամադրվում, և այդ վարկերը ի տարբերություն մյուսների լինելու են ինչպես սեզոնային, այնպես էլ կարճ ժամկետով մինչև 3 տարի։ Ազգային ժողովի վերահսկողական ծառայությունը գյուղատնտեսական վարկերի բաշխման հետաքրքիր տվյալներ ունի, պարզվում է գյուղացիները քիչ կապ ունեն այդ վարկերի հետ, $15 միլիոն վարկից խորհրդ հատվական ծառայությունների համար պետք է ծախսվի 1.5 միլիոնը։ Հիմա այդ վարկը դատարեցված է, այդ վարկը հիմա չի գործում, այդ վարկից ծախսվել է ընդամենը $882,000 Խորհրդատվական ծառայությունները, սակայն, անխուսափելի են գյուղատնտեսական համբավ ունեցող Հայաստանի մասին, ասում են նախարարը։ Եվս մի քանի վարկերի մասին մամուլը գրում է, որ դրանցով պաշտոնյաները դղյակներ են կառուցել։ Մենք այսպիսի տվյալներ չունենք։ Իր ղեկավարած նախարարությունը Վլադիմիր Մովսիսյանն ընկալում է իբրև գյուղացիների շահերի պաշտպանման նախարարություն։ Հողի հետ մենակ մնացած գյուղացուն նա տեղեկացնում է, բարեփոխումները շարունակվելու են։ Միգրացիան մեծ չափերի է հասնում և լեռնային շրջաններում պետք է մշակել արտոնությունների մի խոշոր համակարգ, որպեսզի կարողանանք լեռնային և սահմանային գյուղերը ամրապնդել։ 2003-ին գյուղատնտեսության նախարարի պաշտոնից Վլադիմիր Մովսիսյանը հեռացավ, այդպես էլ գյուղացիական միգրացիայի խնդիրը չլուծած։ Պաշտոնանկությունից հետո նա ապրեց ևս 11 տարի, մահացավ 2014-ին նոյեմբերի 5-ին։